կամ Մեծարենց, Կատերյան եւ ելի շատ պոետներ կան, բայց Թումանյանն է անհաս Արարատը մեր նոր քերթության։ Այս տողերի հեղինակը Եղիշե Չարենցն է։ Հաճախ չի պատահում, որ պոետը պոետի մասին գովասանքի խոսքեր ասի, բայց սա գովասանքի խոսք չէ, սա խոնարհումի խոսք է։ Եվ սա վկայությունն է այն բանի, որ մեր ունեցած Արարատը մեկը չէ։ Մենք Արարատ, շատերը մտածում են, որ Արարատ Արաքսի այն կողմում է, բայց ինչպես տեսնում եք, ինչպես Չարենցն է վկայում, Արաքսի այս կողմում էլ մենք ունենք Արարատ, եւ այդ Արարատը Հովհաննես Թումանյանն է, եւ այդ Արարատը Լոռվա մարզում է, եւ այդ Արարատը դսեղում է։ Սրանով Թումանյան պոետի եւ հանճարի մասին ըստ էության ամեն ինչ ասված է, եւ ես չեմ ուզում խոսել Թումանյան մտավորականի, Թումանյան հանճարի, Թումանյան պետական գործչի, այո, պետականության բացակայության պայմաններում, ես ուզում եմ խոսել Թումանյան մարդու մասին։ Ոչ թե Թումանյան մարդու որպես ընկեր, որպես ընտանիքի անդամ, որպես հայր, այլ որպես առանձին վերցրած մարդ, որովհետև Թումանյանի կերպարը այսօրվա Հայաստանում պետք է առաջնորդի բոլորին, որովհետև մենք տեսնում ենք, ահա, սրբապատկեր դարձած այս նկարը, երեխաները իրենց դասագրքերում տեսնում են սրբապատկերի արժեք ստացած Թումանյանին, բայց ով էր այդ մարդը և ինչպես դարձավ Արարատը մեր նոր քերթության, ինչպես դարձավ Արարատ, նա գյուղացի, մի պատանի, մի երիտասարդ, մի չի նույնիսկ կարելի է ասել աղքատ մի ընտանիքից, նա մի մարդ, որ ամբողջ կյանքում չի ունեցել ըստ էության բարեկեցության որևէ ժամկետ, Թումանյանին մենք այսօր պատկերացնում ենք որպես Արարատ, որպես անհազ մի բարձություն, բայց նա մի մարդ էր, ով իր ծնված առաջին օրից կիսել է մարդկային, կրել է մարդկային բոլոր տառապանքները, աղքատություն, սով, անփողություն, ապրելու անհնարինություն ու կյանքը ամեն վայրկյան փորձել է կոտրել նրան, կյանքը ամեն վայրկյան փորձել է սպանել նրան և ցածրացնել, ցածրացնել կենցաղի մեջ, ռուբլու մեջ, կոպեկի մեջ, մի կտոր հացի մեջ։ Եվ ինչ է արել Թումանյան, ինչպես է հասել դրան, միայն մի բանով, միայն ինքը իրեն հավատալով, միայն կրթությանը հետևելով, նույնիսկ կրթություն ստանալու հնարավորություն չի ունեցել և դուրս է եկել, գիսատ է թողել կրթությունը, գնացել աշխատելու, չարքաշ աշխատանքով է ապրել, չարքաշ կյանքով է ապրել, չի ունեցել ոչ մի օգնություն, ընդհակառակը ուրիշներն են իրենից օգնություն հայցել, և նույնիսկ շատ դեպքերում դսեղցիներն են նեղացել, ասել են չի օգնում մեզ, մտածելով որ Թումանյանը, որ Թումանյանն աշխարի բոլոր հնարավորությունները նրա ձեռքում են, և այս ամեն ինչը ծանրացել է մարդու ուսերին, և ինչու նա չի կոտրվել, որովհետև նա հավատացել է իր ուժին, և այն ժամանակ, երբ որ թվում է, թե պիտի ծնկեր, ինչպես Հիսուս Քրիստոսը անդամալույծին ասել է, վեր կաց և քայլիր,
Թումանյանը ինքը իրեն ասել է վեր կաց եւ քայլիր եւ նա վեր է կացել եւ քայլել։ Նա քայլել է այնտեղ, որտեղ չկար ճանապարհ։ Նա ապրել է այնտեղ, որտեղ չկար հաց։ Նա հաղթել է այնտեղ, որտեղ չկար հնարավորություն, որովհետեւ նա ասելիք է ունեցել իր ժողովրդին, եւ իր ժողովրդին իր ասելիքը եղել է մեկը՝ վեր կաց եւ քայլիր, մի ծնկիր, մի խեղճացիր, մի նվաստացիր, մի չարացիր, մի կասկածիր դու քեզ, քո ուժին, քո հայրենիքին, քո անցյալին եւ ապագային, վեր կաց եւ քայլիր։ Եվ սա է Թումանյանի ուղերձը ժողովրդին, Հայաստանին, պետությանը։ Եվ ես այսօր ինձ իրավունք եմ վերապահում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես ժողովրդի ազատ կյանքով ընտրված վարչապետ Թումանյանի անունից ասել հայ ժողովրդին, վեր կաց եւ քայլիր, դու անդամալուտ չես, դու պարտվող չես, դու մուրացիկ չես, վեր կաց եւ քայլիր, վեր կաց եւ քայլիր։ Եվ Թումանյանն ասում էր, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառ հակած, եկել է հանուր կյանքի արշալույսը, այսօրվա Հայաստանն է հանուր կյանքի արշալույսը, դուք եք բերել հանուր կյանքի արշալույսը, դուք պարտավոր եք տեր կանգնել ձեր բերած արշալույսին, ձեր բերած երկրին, ձեր հաղթանակին, ձեր հայրենիքին, եւ ուրեմն վեր կաց եւ քայլիր, վեր կացեք եւ քայլեք, վեր կացեք եւ հաղթեք, եւ չխեղճանաք, երբեք ու երբեք չխեղճանաք, որովհետեւ դուք Թումանյանի սերունդն եք, դուք Թումանյանի ժողովուրդն եք, դուք Թումանյանի հայրենիքն եք, եւ դուք Թումանյանի գիտակցությունն եք եւ ապագան, եւ ուրեմն կեց է ազատությունը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց ենք մենք եւ մենք երեխաները, որ ապրում են եւ ապրելու են ազատ եւ երջանիկ Թումանյանի Հայաստանում, Թումանյանի երազած Հայաստանում։ Եվ վերջում ուզում եմ արտասանել իմ ամենասիրելի քառատողը Թումանյանի, ու ես նոր էքսկուրսիայի ժամանակ էլ ասացի, որ ինձ շատ հետաքրքիր է կարծոք գիտական բնորոշում, թե ինչի մասին է գրել, ինչ է, այստեղ ես համոզված եմ, ինչ-որ ուղերձ կա, եվ ես համոզված եմ, որ ես, համոզված չեմ, բայց ես թվում է, ես ուղերձը ուղված է մեզ բոլորիս, ուղված է մարդուն, ուղված է քաղաքացուն, ուղված է հային, ով կարող է կարդալ այս տողերը, եվ ես որպես այսօրվա խորհրդանիշ թանգարանի մածանում հենց այս քառատողը գրառեցի։ Հոգիս տանը հաստատվել տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել, դուք տիեզերքի տերն եք, ժողովուրդ, տեր կանգնեք ձեր տիեզերքին։ Շնորհավոր Թումանյանի 150-ամյակը, շնորհակալ եմ։